ինչ իրավիճակ էր Դիլիջանում, հրդեհ ինչքանով է հաջողվել մարել, ինչ այրվել։ Գիտեք, որ մի քանի օր է ինչ Տավուշի մարզում, Գեղարքունիքի մարզում հրդեհները մոլեգնում են, Ճամբարակի հատվածում էր մի քանի օր առաջ այդ կրակը, որը այդ տարածաշրջանի շատ մեծ ուրեմն ցանցատարածություններ եւ շատ մեծ ծավալի անտառներ այրվում էին, այնուհետև կրակը տեղափոխվել է ուրեմն Տավուշի մարզ, Դիլիջան ազգային պարկի տարածքում 3 ինձ ահազանգեցին, որ 4-ը օջախ կա, դա Կազաչի հանդամաս կոչվող օջախն էր կրակի, մեկը Լեռնային Հայաստան, Գորնի Արմենիա, հանգստյան տան վերևի հատվածի մասներ, երրորդը Վոլորանների մոտ կար, մեկ մեծ օջախ, որ գիշերը ես այնտեղ եմ եղել, ամբողջ գիշեր այնտեղ եմ եղել, եւ չորրորդը Սիմինովկա գյուղի հարակից հատվածում էր, որ սպառնում էր հասնել գյուղ։ Ես ուզում եմ նշել նաեւ, որ ամբողջ գիշեր աշխատանքներ են կատարվել եւ ի պատիվ փրկարարների եւ կամավորների անձնվեր աշխատանքի, ես դա ուզում եմ հատուկ շեշտել, որ օրեր շարունակ մարդիկ ուղղակի առանց քուն ու դադար պայքարել են կրակի դեմ եւ որոշակի արդյունքներ առավոտվա դրությամբ կար, այն տեղերը, որտեղ որ ես եղել եմ, այդտեղ հաջողվել է կրակը մարել, բայց ամբողջությամբ իրավիճակի հետ կապված կարող եմ հետեւյալը ասել, որ առավոտյան ուղղաթիռները ինձ տեղեկացրեցին, փրկարարծառայության պետը ես այնտեղ էի, ինձ տեղեկացրեցին, որ ուղղաթիռներ են ներգրավել, խնդրել են պաշտպանության նախարարությունից ուղղաթիռներ տրամադրեն եւ առավոտվանից արդեն ուղղաթիռներ են ներգրավել, նաեւ ես որ այնտեղ էի, բազմաթիվ կամավորականներ նորից էլի մասնակցում էին հրդեհաշիջման աշխատանքներին, այսինքն աշխատանքները շարունակվում են։ Գիշերը ինչ որ մի պահի թվում էր, որ արդեն իսկ հնարավոր չի կառավարել, որովհետև արդեն մոտենում էր արդեն ներքևի հատվածներին, արդեն կրակը շատ մեծ ուժգնությամբ, բայց կրկնում եմ, պայքարը այս պահի դրությամբ իր պտուղները տվել է, սպասենք շարունակություն։ Իսկ վնասի չափերի մասով ինչ որ այնտեղ խոսակցություններ կային եւ նաեւ պատճառների մասին կա։ Մարդիկ դա Գեղարքունիքի տեսեք տարբեր վարկածներ, տեսեք այն օջախները, որ կան, դրանք իրար հետ այդքան էլ կապված չեն, օրինակ նույն Կազաչի հանդամաս տարածքի այրվելը եւ այն հատվածում, որ ես էի Վոլորանների մոտին, բավականին իրարից հեռու են, ասենք այդ օջախները, որ կան, տարբեր օջախներ են եղել։ Անմեղության կանխավարկածը չխախտելով եւ չեմ ուզում հիմա գնահատականներ տան, որովհետեւ շատ նախնական կլինի եւ կարող է եւ այդքան էլ օբյեկտիվ չլինի, բայց ես ունեմ հիմնավոր կասկածներ իմ մեջ, հաշվի առնելով այդ իրավիճակը, ես այս ամեն ինչը տես պատահական բռնկված կրակ չեմ կարող համարել։ Այս վերջացնեմ խոսքս, այն որ այդ հրդեհները տարբեր տեղեր են, տարբեր հատվածներում են, ինձ հիմնավոր կասկած տալիս է, որ որոշակի առումով մարդկային ներգործություն է եղել, անզգուշություն է, դիտավորություն է, թե ինչա, դի պարզի քննությունը, բայց այն, որ իմ խորին համոզում, դա իմ գնահատականն է, դա պատահական չի եղել, դա իմ կարծիքն է։ Իսկ նման համայնքապետին նկատել։ Մի բա ես այնտեղ տեսել եմ քաղաքապետին, կադրերում երևում է, որ այն հատվածին գնացել է հրդեհաշիջ։ Ես էլ եմ այդ տեսանյութը տեսել, ցավում եմ դրա համար։ Բնակավայրերի ավելի լավ եք պատկերացնում, իրենք բնակավայրեր կրակը հասնելու, որտեղ ասում են գիշերային ժամերին է նորից այդ մարած կրակը, որտեղ քամի եւ այլն։ Տեսեք, քամին նպաստում է դրան, չոր խոտերը նպաստում են դրան, քամատապալ ծառերը, որոնք չորացած են, նպաստում են դրան։ Մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք իշխանությունները հետևյալն ենք ասում, այդ քամատապալ ծառերը, որ կա, չոր ծառերը, որ կա, դա պետք է տրամադրեն գյուղացիներին 8 խորանարդ մետր թափուկ վառելիքի շրջանակներում, որ պետությունը
պոզիտիվ իր պարտականությունն է եւ նաեւ ամրագրված է իր պարտականությունների մեջ, որ պետք է այդ փայտը տրամադրի։ Հիմա այդ չոր փայտը եւ նաեւ բանը, ուրեմն խոտը, որ չորացած է, նպաստում է նրան, որ կրակը եւ քամին, որ կրակը ավելի մեծ տարածքներ ընդգրկի, էլի։ Այստեղ բազմաթիվ խնդիրներ կան, ես չեմ ուզում նախնական գնահատականներ տալ, բայց բազմաթիվ հարցեր կա, որ պետք է խորը ուսումնասիրության ենթարկվեն եւ պարզեն եւ Ես դրա մասին եւ երեկ եւ գիշերը դրա մասին ասել եմ, ես նաեւ ուրախությամբ ուզում եմ նշել, որ նաեւ իմ Facebook-յան գրառումից հետո շատ մարդիկ ինձ զանգահարել են, որոշ մարդիկ իրենք էլ են մասնակցել հրդեհաշիժման աշխատանքին, այսինքն կամավորական խմբերն էլ են շատ լուրջ կերպով նաև մասնակցում հրդեհաշիժման աշխատանքներին եւ եթե օրինակ այս ամեն ինչին ականջալուր լինեին եւ ավելի շուտ լսեին մեզ, օրինակ այդ ուղղաթիռները շատ ավելի նախնական փուլում կներգրավեին։ Մենք ինչ ենք ասում ենք ուղղաթիռը ներգրավեք, ասում են դրա ժամանակը չի։ Ասում ենք մարդուշ ավելի շատ տրամադրեք այդ աշխատանքներին եւ փրկարարծառայության աշխատակիցներից եւ կամավորականներից, այսինքն, այս էլ հերթական բանն է, ես չեմ հասկանում, էլի, եթե ընդդիմությունը բան է ասում։ Այսինքն կարելի է չէ՞ ամեն ինչը մի քիչ լուրջ ընդունել եւ ավելի շատ միջոցներ ներգրավել, այս մասշտաբները այս ցավալի չէին լինում։ Այսինքն ավելի տարածվելու վտանգ կա, պարոն Դանելյան։ Դե այնտեղ ենք եղել էլի, հա հանգցրել ենք, ասեմ հանգցրել եմ ես, եթե դա ինչ որ մեկին սիրտը հովացնելու է, ինչ կարեցել եմ ես գիշերը արել։ Տարածվելու վտանգ կա, թե ես հրշեջ չեմ, բայց օգնել եմ այդ մարդկանց, ինչով կարեցել, ինչ ասել են, արել ենք եւ նաեւ առաջարկել ենք, նաեւ դրանից առաջել ենք առաջարկել, գիշերներ եմ առաջարկել իմ օգնությունը, ինչ անեմ։ Պարոն Դանելյան, այսինքն եթե բան կա, պակաս, ավել պակաս համար կներեք, ինչ ասեմ։ Վտանգ կա, որ կտարածվի, թե հիմնական օջախները այս պահին մարված են։ Տեսեք, անգամ այն տեղերը, որ կրակը մարվում է, մեր այդ մարած կրակը նորից էլի բռնկվում է։ Տեղեր կա, որ բանը չոր հատվածները շատ են, քամին աննպաստում, այլ նպաստող հանգամանքներ լանում։ Տեսեք, օրինակ տարածք կա, որտեղ որ յոլկաները հայերեն կներեք, եղևնիները շատ են եւ այդ եղևնիներն էլ շուտ կպչելու եւ կրակը տարածվելու համար հատկություն ունեն, էլի։ Հիմա ես նման ուրեմն իրավիճակներ էլ գիտեմ, որ առաջանում է, հիմա ասել, որ այս պահի դրությամբ ես հետեւյալ գնահատական ունեմ, իմ աչքի տեսածն եմ ասում, բավականին շատ տեխնիկա Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերից փրկարարծառայության աշխատողներ գիշերը համալրում էին եւ գալիս էին, անդադ գալիս էին առավոտվա դրությամբ էլ ես երբ որ այցելեցի, տեսա դա որ էլի գալիս են ուժեր, այս ուժերը կարծում եմ դա իմ գնահատականն է, միգուցե այդ գործի գիտակները, այդ գործի մասնագետները ավելի լավ են հասկանում, բայց իմ կարծիքը նա է որ շատ ավելի ճիշտ կլներ, որ այդ ամեն ինչը արվեր նախնական փուլում եւ այս ծավալները չընդգրկեր։ Ամեն դեպքում էկոլոգիային, ֆլորային, բնությանը մեծ վնաս է հասցվել։ 21-ից սկսվածը, 21-ից դա կրկնում եմ, Դիլիջան ազգային պարկի տարածքն է։ Ազգային պարկի տարածքն է։ Հիմա ով է շահագրգռված եղել, ինչ ա եղել, ես կրկնում եմ, չեմ ուզում նախնական գնահատականներ տամ, բայց վարկածներ կան, որ իրավապահ համակարգը պետք է այդ վարկածների հետևից գնա եւ ստուգի եւ մեղավորները պետք է խիստ պատասխանատվության արժանանան։ 21-ից Եվ մի բան էլ ավելացնեմ, հազար ներողություն։ Եվ շատ կարեւոր է, որ այդ պատասխանատվությունը դրսևորեն նույն պետական աշխատողները, եթե նորից հարց տվեցին, եթե գնում ենք եւ ինչ որ հրդեհաշիժման աշխատանքներին կամ մասնակցում ենք կամ դիտորդի կարգավիճակով ենք լինում, պետք է նաեւ այդ կարգ ու կանոնը բոլորը հետևեն։ Ամեն մեկի անզգույշ քայլից կարա պատճառ դառնա նոր հրդեհների։ Հասկանում եք, կարող է մեկը անզգույշ, չգիտեմ, իր ծխախոտը գցի այդ 4 տարածության վրա եւ մի հատ հերիք մի հատ ծխախոտը գցվի եւ այդ կրակ կբռնի։ 21-ից է Գեղարքունիքից սկսել, որ դուք ասում եք առաջարկել են ուղղաթիռներ բերեք եւ այլն, ավելի ուշ են
21-ից սկսված 21-ի իրենք դեռ չէին այդ ուղղաթիռներով փորձում կրակը հանգստել։ Դե ասում են դրա կարիքը չկա, ինչ որ մարդուժ են կենտրոնացրել, կամավորականներ կան, իրավիճակը հսկողության տակ է, նման արտահայտություններ ենք լսել, բայց կրկնում եմ, սա այն հարցն է, որ եթե դու եւ սկսած կանխարգելիչ աշխատանքներից, առաջի աշխատանքը դա պետք է կանխարգելիչ աշխատանքը։ Եթե այդ աշխատանքները չես անում, վաղը միսօր դրա համար շատ թանկ գին ես վճարում, որը որ վճարեցինք մենք եւ թող փառք տանք Աստծո, որ այս ամեն ինչը շուտ ավարտվի, բայց կրկնում եմ, այս պահի դրությամբ էլ վնասահասվել էկո համակարգին։ 2017 թվականին բռնկված էր տեղի նշանը կան Դանիելը։ Այդ ժամանակ եթե չեմ սխալվում, Խոսրովիա։ Կանխարգելիչ միջոցառումներ այդ ժամանակ դեռ չէին իրականացվել, որ նման մեծ մասշտաբներ։ Ես չգիտեմ, ինձ համար կապ չունի իշխանությունները ովքեր են, ինձ համար կարևոր է, որ բոլոր են պատասխանատու, եթե 17 թվականին պատասխանատու մարմիններ են եղել, որոնք որ պատասխանատվություն կրեին այդ աշխատանքի համար, այդ պատասխանատվությունը կրեին, դա ինչ կապ ունի 17 թվին ա եղել, 19 թվին, թե 21 թվականին, թե 23 թվականին։ Ասածս հետևյալն է, որ շատ կարևոր է, իրազեկման աշխատանքները շատ կարևոր է։ Բոլոր ժամանակներում, բոլոր իշխանությունների օրոք իրազեկման աշխատանքը կարևոր է։ Պատժելու գործիքակազմը կարևոր է, որ մարդիկ պատժվեն բնության նկատմամբ նման վերաբերմունք դրսևորելու եւ բոլոր ժամանակներում կարևոր է։ Այդ անպատասխանատվությունը կներեք մեր հասարակության մի շերտի մոտ կա եւ այդ անպատասխանատվության արդյունքում էլ է նման բարդ եւ շատ ժամանակ անդառնալի հետևանքներ ունի։ Ինձ համար հեչ կարևոր չի իշխանությունները ով են։ Եթե կա կոնկրետ դեպք գրանցված, ուրեմն մենք պետք է դրանից հետևություններ անենք։ Եթե 17 թվականից հետո հետևություն անենք, միգուցե նաեւ այս չլներ։ Եթե հետևություն անենք 21 ամսի 21-ի դրությամբ աղետից չէ լինի ամսի 24-ը կամ չէ լինի ամսի 25-ը։ Ես չեմ ուզում մեղավորներ կարգեմ, ես ընդամենը մեզ, ձեզ, բոլորիս, նաև իմ պարտականությունն է դա։ Նաև իմ մեղքի բաժինը ես ունեմ, որ ավելի լավ չեմ աշխատել միգուցե այդ ուղղությամբ։ Ես ինչ որ մեկի վրա այդ պատասխանը։ Մի հարց էր, պարոն Դանիելյան, այսօր ազգային ժողովում հրավիրված